կարող եմ մայրիկիս հետ մոտենալ քվյախցիկին կամ ուղեկցել վատ տեսնող տատիկիս։ Քվյարկության պրոցեսը գաղտնի է։ Սա նշանակում է, որ քվյախցիկի մոտ ընտրողը պետք է լինի միայնակ։ Տատիկին օգնելու հարցի մասով, եթե 18 տարեկան ես եւ ունես ընտրելու իրավունք, ապա այո, կարող ես օգնել տատիկին, եթե տատիկը չի կարողանում եւ չունի հնարավորություն ինքներուն ընտրելու։ Միայն թե այս պարագայում նախապես պետք է դիմել ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահին եւ գրանցվես ընտրատեղամասի գրանցամատյանը։ Ես չեմ ուզում, որ լրագրողներն ու դիտորդներն ինձ լուսանկարեն։ Կարող են մոտենալ եւ պահանջել նրանցից, որ ջնջեն իմ լուսանկարը։ Ընտրական օրենսգրքի համաձայն ընտրատեղամասում գտնվող անձինք, այսինքն դիտորդները, վստահված անձինք, այցելուները, զանգվածային լրատվական միջոցի ներկայացուցիչները իրավունք ունեն լուսանկարահանելու եւ տեսանկարահանելու ընտրական գործընթացը։ Միայն բացառություն է կազմում այն հանգամանքը, որ լուսանկարահանելիս եւ տեսանկարահանելիս նշված անձինք պետք է չխախտեն ընտրողի քվեարկության գաղտնիության իրավունքը։ Ընտրատեղամասն ընդմիջման ժամին փակվում է, կարող է հանձնաժողովի նախագահը որոշել եւ ընդմիջում անել։ Ընտրությունը մեկնարկում է առավոտյան ժամ 8-ին եւ ավարտվում ամփոփվում երեկոյան ժամ 8-ին։ Այս ողջ ընթացքում ընտրական պրոցեսը չի կարող ընդհատվել։ Ինչ անեմ որպես ընտրող, եթե տեսնում եմ, որ տեղամասի տարածքում կուտակում կա, մոտենում եմ կուտակված մարդկանց, իսկ նրանցից մեկն օրինակ ասում է, որ անձնական հավաքույթ է, ասենք նշանդրեք է։ Ընտրության օրը տեղամասի 50 մետր շարավղով չի թույլատրվում անձանց եւ մեքենաների կուտակումներ։ Այս պարագայում դու կարող ես դիմել ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահին կամ այդ օրը տեղամասում ծառայություն իրականացնող ոստիկանին։ Ինչ է արվում քվեարկությունից հետո չօգտագործված քվեաթերթիկների հետ։ Ընտրողը իրեն հատկացված քվեաթերթիկներից ընտրում է այն կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը, ում օգտին նա ցանկանում է ընտրել։ Ընտրողը իր կողմից օգտագործված քվեաթերթիկը տեղադրում է ծրարի մեջ, իսկ մնացած բոլոր չօգտագործված քվեաթերթիկները գցում է քվեախցիկում դրանց համար առանձնացված տուփի մեջ։ Ընտրողին արգելվում է չօգտագործված քվեաթերթիկները դուրս բերել տեղամասից։ Տեխնացուն ընտրատեղամասում կարող է հարցազրույց տալ եւ հորդորել իրեն ընտրել։ Ոչ, քվեարկության օրը արգելվում է ինչպես քարոշչությունը, այնպես էլ հակաքարոշչությունը։ Սա թերևս նշանակում է, որ իր ընտրությունը կատարելուց հետո տեխնացուն անմիջապես պետք է հեռանա տեղամասից։ Երբ են ամփոփվելու ընտրությունների վերջնական արդյունքները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հուլիսի 4-ին պետք է որոշում կայացնի ազգային ժողովը ընտրված համարելու կամ ընտրությունների երկրորդ փուլ անցկացնելու մասին։ Եթե կայացվում է որոշում ազգային ժողովի ընտրությունները երկրորդ փուլ տեղափոխելու մասով, ապա այս պարագայում ընտրությունը տեղի է ունենալու հուլիսի 17-ին։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում տեխնացուների, կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների ծախսած գումարները մաքսիմում շեմ ունեն։ Այս ընտրությունների ընթացքում ընտրողները իրենց ձայնը տալու են ոչ թե տեխնացուին, այլ տալու են կուսակցությանը։ Բնականաբար կուսակցությունների միջև եւս կարող են լինել ֆինանսական միջոցների անհամաչափություն։ Միևնույն ժամանակ պետք է նկատի ունենալ, որ գոյություն ունի նախընտրական քարոշչություն իրականացնելու ծախսերի առավելագույն շեմ, որը կազմում է 500 միլիոն դրամ։ Այս պարագայում խիստ կարևոր է դիտորդական առաքելությունների եւ իրավապահ մարմինների գործունեությունը եւ հետեւողականությունը, որպեսզի կանխարգելվեն նմանատիպ դեպքերը։ Կարող եմ առաջարկի դեպքում վերցնել ընտրակաշարք, պրոցեսը ձայնագրել կամ նկարել եւ դիմել իրավապահ մարմիններին։ Եթե երրորդ ժամկետում դիմես իրավապահ մարմիններին եւ ցուցաբերես աջակցություն հանցագործությունը բացահայտելու մասով, ապա այո, կարող ես։ Այլապես, կաշարք վերցնելու համար կարող ես պատժվել մինչեւ 3 տարվա ազատազրկմամբ։